Մոյանի հետ, որ պատերազմը սկսվել է 2.5 տարի առաջ, կարելի է շատ գնահատական այս ժամանակացույցի տալ, բայց իմ կարծիքով առաջին ահազանգը պատերազմը սկսվելու Խաչատուրովի դեմ գործառույթներն էր։ Ես կարծում եմ, որ պատերազմը այդ օրվանից սկսվեց։ Դա իմ անձնական կարծիքով է, պետք է այդ ամեն ինչ վերագրել և անցնել առաջ։ Վերջին բանախոսի հետ կապված եմ ուզում ասել, ուղղակի ներեցեք մի փոքր էլի հուզվեցի, որովհետև ես էլ եմ համարում կյանքը փդուզված այս Արցախի կորուստից հետո, և ես ամենահուսահատված մարդկանցից մեկն եմ, ուղղակի միայն խոսում եմ, գրում եմ, և չգիտեմ ուղղակի ինչ անել, անկեղծ ասած, և եթե ինչ-որ գործողություններ մենք չենք անելու, ես նա խոսում եմ, ես մտածում եմ գործողությունների մասին, ես մի քանի առաջարկություն կանեմ իհարկե։ Մի երկու հարցի մասն էլ կուզենայի խոսել, հետո ասեմ անցնեմ իմ ասածին, ինչ վերաբերում Վանաբեջին, էլի Մոյանի ասած, քիչ առաջ դրա մասին խոսք եղավ, ես ձեզ ասեմ, որ քանի անգամ ես երբ որ հոդված եմ գրել բավականին իմ կարծիքները, տեսակետները, վերջում միշտ գրել եմ, պատրաստ եմ այս հարցով ցանկացած ետ Վանավեճի։ Ավելին ասեմ, ես ինքս եմ առաջարկել ինձ Վանավեճի հրավիրեն այսինչի հետ։ Եվ ինչ է պարզվում, կարող եք հեռուստաընկերություններին հարցնել, չեն գալիս այն կողմը, նրանք միակողմանի իրենց հետ բաներով, լրատվամիջոցներով միակողմանի խոսում են և քարոշություն են տարածում, առաջինը ԵՄ, Ազատություն ռադիոկայան և այլն, այսինքն իրենք չգիտեմ, դիտակցում են այդքանը, որ իրենք թույլ են Վանավեճի մեջ, թե ոչ, բայց իրենք խուսափում են Վանավեճից։ Մի երկու անգամ Պետրո Զազարյան ինձ կանչեց Վանավեճի, վերջի անգամ կանչեց, և դրանից հետո իհարկե չի կանչի, ներեցեք մեծամտության համար, որովհետև իմ կարծիքով ես ջախջախեցի նրանց, երբ որ 4 հոգով հարցակվել էին դրանց։ Այս խնդիրը կա, բայց ես չեմ ասում, որ մենք պետք է հրապարակային ասենք, ես համաձայն եմ, որ եկեք, այ այս այս մարդիկ, նույնիսկ անուններ կարելի է ասել, որոնք միակողմանի տանում են, չգիտեմ ես, չգիտեմ ինչ ասել, բավական պարզունակ, վտանգավոր, ամենակարևորը վտանգավոր, պարզունակ հակազգային քարոշչություն, և մարդիկ դրան հավատում են, ի վերջո մեր հասարակությունը ազար ներողություն, չգիտեմ, պիտակավորում չենք սիրում, թե ինչ ենք անում, բայց կրթական մակարդակը բավականին ցածր է, պարզ ունակ, և այդ քարոշչությունը շատ լավ ազդում է։